Օրհնի ազ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Սիրելիներ, Տիրոջ ոսկից կարդալու ենք մի հետաքրքիր հատված, Ղուկաս ավետարան, 9-րդ գլուխ, 46-րդ տնից։ Հանուն Հոր և Օրդու և Սուրբ Հոգու, ամեն։ Աշակերտների մեջ մի վեճ առաջ եկավ, թե արդյոք իրենցից ով է մեծ։ Երբ Հիսուսը իմացավ նրանց սրտի խորհուրդները, վերցրեց մի մանուկ, կանգնեցրեց նրանց մեջ իր մոտ և ասաց նրանց, «Ով այս մանկանն ընդունում է իմ անունով, ինձ է ընդունում, իսկ ով որ ինձ ընդունի, ընդունում է ինձ ուղարկողին, որովհետև ով ձեր մեջ փոքրագույնն է, նա է մեծը», ամեն։ Այս կարճ հատվածը երևի շատ անգամներ ենք, Արթուր ջան, դուրը կծածկես, շատ անգամներ ենք դարձյալ լսել, կարդացել, բայց ուզում եմ, որ այսօր հետաքրքիր միասին մի քանի կարևոր բաների մասին մտորենք, սիրելիներ։ Հիսուսի կյանքը, ավետարանները առհասարակ, որ մենք կարդում ենք, շատ սքանչելի խորհուրդներ ա մեր համար բացվում։ Շատ ենք լսել այս բանը, երևի շատերս էլ փորձառած կլինենք, սիրելի քույրեր, եղբայրներ, որ նույն հատվածը, երբ որ կարդում ենք, կարակ մի քիչ մոտիկ նստեք, որ խնդրենք բոլորդ առաջ եկեք, որ լսենք։ Նույն հատվածը, երբ որ կարդում ենք, սիրելիներ, ուրիշ մի բանը ասում այդ պահին, ասում ա որոշ ժամանակ, կյանքի հետաքրքիր իրավիճակների մեջ ենք հայտնվում, և երբ որ նորից նույն հատվածն ենք կարդում, տեսնում ենք Աստված հիմա ուրիշ բան է ասում, շատ հետաքրքիրը։ Սրանով Աստծո խոսքը դրա համար ասում ենք կյանքի գիրք, ինչու համար, որովհետև հնանալ չունի, չի հնանում։ Ինչ ունենք մեր մեջ, մեր կողքը, ինչ ունենք, սիրելիներ, մաշվող, փչացող, հնացող, մենք են, մարդիկ ենք, ծնվեցինք, ամեն տարի գնալով ծերության ենք մոտենում, գնալով ամեն տարի մոտենում ենք մահվանը, շորը առնում ես, գնում ես նորը, լավա, մի ամիս հետո կտենաս կմաշվի, կպչանա, չգիտեմ, կպատրվի և այլը, չէ։ Բայց Աստծո խոսքը այդպես չի։ Եթե մի մարդ իր կյանքում ետ մեկ անգամ ճշմարտապես հանդիպել է Աստծուն, ոնց որ առաքյալն ասում, «Տեր, քեզ թողնենք, ուր գնանք»։ Անհնար է մեկը տիրոջը ճաշակի, իրական ճաշակի, այդ համը ընգնի բերանը, և ինքը քայլեր չանի, և ինքը չփորձի, անընդհատ ձգտի, որ մնա հավատարի մեջ Աստծուն։ Սա է գաղտնիքը, սիրելի քույրեր, եղբայրներ, որ առաքյալները ասում են, հոգնած ենք, տանջված ենք, Հիսուսի համար անգամ պատրաստ ենք մեռնելու, որովհետև իրանք են կյանքն են տեսել, հանդիպել են են կյանքին, իրանց կյանքի են իմաստին, որ մնացած ամեն բանը, ինչ էլ մենք համեմատենք Հիսուսի հետ, փուճ ու ունայնը։ Դրա համար է առաքյալը ասում, «Աշխարը խաչված է իմ համար, ես էլ աշխարի»։ Հիսուսից են կողմ մեզ բան պետք չի, իրական։ Այս խոսքերը ես մի վայրկյանում արտասանում եմ, բայց ինձանից սկսած, սիրելիներ, ինչքան ա պետք, որ մենք կյանք դնենք, որ այս խոսքերը ապրենք։ Խոսալը շատ քիչ է։ Աստված նայում ա յուրաքանչյուրի սրտի դիրքին, նայում ա մեր ապրելաձևին, մեր կենսակերպին։ Տեսնում ենք, սիրելիներ, որ աշակերտների մեջ վիճաբանություն ա լինում։ Հիմա մարդը կասի, «Ահա, տես, Հիսուսը այդ ինչ աշակերտներ ընտրեց, այդ ինչ մարդիկ ընտրեց, որ վիճում էին իրար հետ, բա կարելի ա վիճել»։ Մենք մարդ ենք, սիրելիներ, Հիսուսի առաքյալներն էլ էին մարդիկ, չմոռանանք, որ մեր մեջ դեռ էս մեղավոր բնությունը կա, և որպես մարդիկ մեր մեջ կա էս բանը, որ իրար չենք հասկանում շատ անգամ, եթե առաքյալների մեջ էս տեսակ վեճեր ա լինում, մեր մեջ էլ կա էս վեճերը այսօր։ Շատ քրիստոնյաներ, երբ որ հարցեր ա լինում մեկը մյուսի հետ, ականջի հետև են գցում որոշ մարդիկ, շատ քրիստոնյաներ աղոթքով տանում են Աստծո առաջ այդ առաջացած խնդիրները, հարցերը, շատ քրիստոնյաներ հենց այդ պահին ուզում են լուծում գտնեն, հա, բայց իրականությունը հետևյալն է, որ մենք տեսնում ենք, որ այս մարդկային կյանքի մեջ անհնար է, որ փորձություններ, խնդիրներ,
հարցեր, անհասկացողություններ չլինեն։ Անհնար է լինելու այս տեսակ բաներ։ Բայց ամենակարևորը սա է, թե մենք ինչ ձևով ենք լուծում տալիս։ Տարիներ առաջ մեկին հանդիպեցի, եղբայրակցունից այդպես նեղացել է որոշ մարդկանցից և հեռացել է, ասում եմ, լավ, եթե դու այդ մարդու այդ խնդիր ունես, Աստծուց ինչի ես խռովում, կամ եկեղեցի ինչի չես խելում, այդ հարցը լուծի։ Ուրեմն, շատ կարևոր է այս բանը, երբ որ մարդը իր սիրտը սկսում է խստացնել, խնդիր լինելու ժամանակ, պրոբլեմի ժամանակ, անհասկացողության ժամանակ, երբ որ մենք մեր սիրտը սկսում ենք խստացնել, մեր հարցերը սկսում է չլուծվել, ավելի խորանում է դեպի վատը։ Առաքյալների մեջ, երբ որ վիճաբանություն եղավ, թե արդյոք իրենցից ով է մեծը, մեկ ուրիշ տեղել Մաթեոս ավետարանի մեջ ասում է, վիճում են, թե ով է մեծ երկնքի արքայության մեջ։ Եվ տեսնում ենք, որ ասում է, Հիսուսը իմացավ նրանց սրտի խորհուրդները։ Մենք որպես քույրեր, եղբայրներ, որպես հավատացյալ ժողովուրդ, իրար հետ հարցեր ենք ունենում։ Այ երբ որ մենք մոռանում ենք, որ Հիսուսը թե իմ և թե դիմացինի սրտի խորհուրդները գիտի, մենք երբ որ մոռանում ենք Աստծո գործոնը, հանում ենք մեր պրոբլեմի, մեր վիճաբանության մեջից, մենք իրարից սկսում ենք նեղանալ։ Բայց եթե մենք Քրիստոսին սիրող, Աստծո խոսքը պահող մարդիկ ենք, անկախ այն բանից, ոնց որ տիրոջ խոսքն է ասում, չէ՞, մենք պետք է սկսենք Աստծո խոսքով իրար հետ վարվել և այդ խնդիրը լուծել։ Ինչպես։ Ավետարանը ասում է, եթե դու գիտես, եղբայրդ քո դեմ բան ունի, ի՞նչ է ասում անեմ։ Ասում է, դու գնա իր մոտ։ Եթե գիտես քո դեմ բան ունի, ասում է, անցած հլը մի մատուցի, թող գնա հաշտվի հետո նոր։ Մեկ այլ տեղում ևս մեկ բան է ասում տիրոջ խոսքը, ասում է, եթե գիտես ինքը քո դեմ բան ունի, դարձյալ ինձ ասում, էլի դու գնա։ Ինչ հետաքրքիր է, երկու դեպքում էլ ես պետք է քայլը անեմ։ Ենթադրենք, ես նեղացել եմ, Վարդան եղբորից նեղացած եմ, ես եմ նեղացել, ես պետք է գնամ իր մոտ։ Եթե գալիս իմ ականջին հասնում է, որ լսում եմ, որ Վարդան եղբայրն է ինձանից նեղացել, էլի ես պետք է գնամ, եթե ինքը չի մոտեցել։ Ինքը ճիշտ քայլ չի արել, ինքը եթե ճիշտ քայլ արել, պետք է ինքը նախ մոտենար, եթե նեղացել էր ինձանից։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ եկեղեցու մեջ, սիրելիներ, ոնց որ առաքյալների մեջ տեսնում ենք ժամանակ առ ժամանակ ինչ որ խնդիրներ են լինում, հարցերի լուծում են լինում։ Բայց մենք չպետք է մոռանանք, որ Հիսուսը գիտի մեր սրտի խորհուրդները։ Այև որ ես ասում եմ, լավ, Վարդան եղբայր, ես նեղացա, քեզանից վերջ գնում եմ, բա ո՞ր է Հիսուսը, եղբայր։ Բա ինչի դու չես մտածում, Լևոն, որ Հիսուսը քո սրտի դիրքն էլ գիտի, այդ մարդու սրտի դիրքն էլ գիտի, միգուցե գնաս խոսես, հարցը լուծվի։ Մենք չենք անում, մենք շատ արագ մեր մարդկային մեղավոր բնությանն ենք լսում, մոխանակ Աստծո խոսքին անդրադարձանենք, մենք սկսում ենք նեղանալ։ Քանի քույրեր, եղբայրներ այսօր, թե եկեղեցուց, թե այստեղից չկան, ինչի, որովհետև այս հարցերը, երբ որ առաջացել է, ոչ թե փորձել են լուծել, այլ խռովել են։ Երբ որ այս հարցերը առաջացել է, իրանք չեն մտածել, որ այս հարցի մասին Հիսուսն էլ գիտի։ Աստված գիտի իմ սրտի դիրքը, Աստված գիտի իմ խորհուրդները, ինչի՞ ես չեմ ուզել իրանով գնամ այս հարցերը լուծեմ։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը միջամտում է։ Հիսուսը իմացավ նրանց սրտի խորհուրդները և ասում է, վերցնում է մի մանուկ, կանգնեցրեց նրանց միջև իր մոտ և ասաց նրանց։ Գիտեք, ինչքան ցավալի է, Հիսուսի ժամանակ, հիշում եք անառակ որդու պատմությունը, երբ որ որդին գալի ասում է, հայր, ունեցվածքդ տուր, ես հեռանում եմ քեզանից, չէ՞։ Այդ ժամանակ հրեական մտածողության մեջ շատ մեծ անարգանք էր, հլը դեռ հայրը ողջ է, ես գնում եմ հորից իմ ժառանգությունն եմ պահանջում, սա նույնն է, որ հեր շուշուտ մեռի, այդ տենամ ինչ է ինձ մնում, մնա։ Շատ անարգանք էր սա։ Եվ նույն է այս պարագայում, գիտեք, հլը Հիսուսը իրանց հետ է, իրանք վիճում են, թե ով պետք է մեծ լինի, ոնց որ արագ ասեն, մի քիչ շատ կորեկ չէլի, ասեն, այս հարցը շուտ լուծի, որ տենան քեզանից հետո ով առնելու, ինչ պետք է լինի, որ մեկս պետք է մեծ լինի։ Եվ Հիսուսը գիտեր այս մարդկանց սրտի խորհուրդները, և շատ հետաքրքիր ձևով
Աստված միջամտում է այս վեճին։ Եվ այդ մանուկ վերցնելով, կանգնեցնելով ասում է նրանց. Ով որ այս մանկանը ընդունում է իմ անունով, ինձ է ընդունում։ Իսկ ով որ ինձ ընդունի, ընդունում է ինձ ուղարկողին, որովհետև ով ձեր մեջ փոքրագույն է, նա է մեծը։ Մենք տեսնում ենք, որ Աստված, Աստծո խոսքը, Աստծո տեսանկյունը այս աշխարհի գաղափարներին լրիվ տարբեր է, հակառակը։ Գաղատացիների թղթի մեջ ասում է, մարմինը հոգուն հակառակ եմ դրել, հոգին էլ մարմնին, որ չլինի թե ինչ ուզեք անեք։ Հոգևորն ու աշխարհիկը լրիվ տարբեր է, սիրելիներ։ Լրիվ հակապատկերներ են։ Մենք մինչև Աստծուն դառնալը, մենք մեղքը սիրում ենք, դիտակցաբար մեղքեր են գործում, պղծությունների մեջ ենք մտնում, սկսում ենք Աստծո կամքին հակառակվել, բայց երբ որ դարձ ենք ունենում իրական, ամբողջությամբ շրջվում ենք եւ սկսում ենք դեպի Աստծուն գնալ։ Թողնում ենք մեր մեղավոր հին ցանկությունները, չէ՞, ինչքան որ ստացվում է, բայց մենք կանգնում ենք արդեն, ձգտում ենք կանգնել արդարության ու սրբության ճանապարհի վրա եւ ձգտում ենք այդպես ապրել։ Չեմ ասում, որ այդ ճանապարհի վրա չենք սայթակում, այո, սայթակում ենք, ընկնում ենք, բայց շատ կարևոր է անկաշ չմնալ, շատ կարևոր է խոստովանել մեղքը, վերականգնվել Աստծո առջև, ոտքի կանգնել եւ շարունակել դարձյալ սրբության կյանքի մեջ բարի պատերազմը պատերազմել, սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, որ հակառակ մի բան է ասում։ Եթե այդպես լիներ, Իսուսը կասեր, «Ահա Պետրոսը մեծ է» կամ Հակոբոսը կնշանակեր շատ արագ ձեր վրա որպես մեծ։ Այ իրանք են մեծը, իրանք պետք է լինեն։ Տեսնում ենք Հիսուսը լրիվ հակառակ բան ասում։ Ձեր մեջի փոքրագույնը, ասում են, նա է մեծը։ Եվ այստեղ հետաքրքիր, ես առանձնացրել եմ մեր եկեղեցու հայրերից մեկի խոսքից, հետաքրքիր ասում։ Ասում է, Հիսուսը ուզում է խոնար ու ուրիշներին օգնող լինելու առաքելությունը, որ ունենանք մենք։ Ով որ ուզում է մեծ լինի, ինքը պետք է Աստծո առջև սովորի խոնարվել, սովորի ձեռք մեկնել, օգնել, գործնական հավատքի կյանքը ապրել, ամենքի առաջ, ամենքի համար։ Այս սա է Աստծո աշխին մեծ։ Հիսուսը հետաքրքիր մի բան անում, սիրելիներ, երբ որ այդ մանուկին վերցնում եւ ասում, այ իրա նման չլինեք, ո՞նց են երեխեքը, գիտեք, շատ պարզ ու անկեղծ են, երեխեքը հիշաչար չէ, երեխեքը մեծերի խոսքը ասում ես, շատ արագ այդպես էլ ընդունում են, որ մի քիչ փոքր են լինում երեխեքի, ինչ ասում ես, տարածի են ընդունում, չէ՞, չի եղել այդպես, պատկերավոր, ո՞նց հասկանում է այդպես, ինքը չի հասկանում ո՞նց է։ Այլ Աստված ուզում է, որ մենք էլ իր խոսքի հանդեպ այդ ընտառացի ընդունենք։ Իր խոսքը, երբ որ իր կանքը մեզ հայտնում է, ուզում է, որ երեխու նման ուրախացած գնանք։ Չգիտեմ, տեսել եք երեխեքին, երբ որ մի բան ես խոս տալիս, ասում ես, հեսա այս բանն ենք անելու, ոգևորում, թրշկոտում է, չգիտի այդ բանը դու ճիշտ ասիր թե չէ, բայց ինքը վստահում է, հավատում է, որ «էս ինչ լավ բան ասեց իմ ծնողին, հիմա գնալու ենք այս բանը անենք», ուրախանում է։ Մենք էլ պետք է սովորենք մեր տիրոջ առջև խոնար մնալ, սիրելիներ։ Խոնարության եւ մեր ծառայության Աստված այս ձևով է շեշտը դնում։ Չի ասում, ով որ ուզում է մեծ լինի, չեմ ուզում աշխարհի նման իշխող լինի, աշխարհի մեջ ո՞նց է, առաջնորդում են, իշխում են, չէ՞, իրանց սկզբունքն է այդպես։ Այո, որը տենց է, դա ուրեմն առաջնորդ է, դա ուրեմն մեծ է, ոչ, Աստծո մոտ հակառակ պատկերն է։ Աստծո աշխին են խոնարներն են իսկական մեծությունը։ Մենք կարող ենք մարդկանց աշխի առջև մեծ լինել, բայց Աստծո աշխին ամենահետին ու փոքրը լինեն, կամ էլ ընդհանրապես Աստծո աշխին մենք չերևանք։ Բայց այս կյանքի մեջ Տեր ուզում է, որ երբ որ մենք ուզում ենք երկինք մտնենք, եւ երբ որ մենք ուզում ենք երկնքում մեծ լինենք, ասում է, խոնար լինենք եւ ամենքի ծառա լինենք։ Սա է Տիրոջ ուզած մեծությունը։ Ինչքան մեծ մարդիկ կան մեր կողքը, որ Աստված կարելի ասել, թե այդ մարդկանց կյանքը ապրելա ձևը լրիվ հակառակ Աստծո խոսքին։ Աշխարհի տեսանկյունից դա մեծ մարդ է, բայց Աստծո տեսանկյունից, երբ որ նայում ենք, տեսնում ենք, որ այդ մարդը կորած, ընկած է տարբեր իրավիճակների մեջ։ Այս վերջերս դժվար փորձությունների մեջով եմ անցնում եւ ճիշտ այս փորձությունները կապված են այս պաշտոնների, չգիտեմ ինչերի, որտեղ որ աշխատում եմ, այդ մարդկանց մեջ
տեսնում եմ, որ այս աշխարհիկ փառքին ձգտելը, աշխարհիկ մեծություն ունենալը, անուն հանելը, իրանց կյանքի մեջ ամեն բան էսի դրել են առաջնային, և այս առումով տեսնում եմ, որ այս ճանապարհը տանում է դեպի կործանում, սա աշխարհի ընթացքն է, բայց իմ համար և մեր համար տեսնում ենք, որ կարևոր պետք է լինի Աստծո խոսքը, Աստծո կամքը սիրելիներ, Աստծո կամքով առաջ գնալը, ասում է, ով կարա իր մազերից գլխից բռնի իրան բարձրացնի, եթե Աստված չի բարձրացնում, դուք ես, հա, բարձրացրա, մեր ավակ եղբայրն է շատ լավ ասում, ասում է, երբեմն այդպես մարդկանց Աստված թույլ են տալի, որ բարձրանան, բարձրանան, որ բարձր տեղից ընկնեն, թփոցները ավելի ուժեղա, չէ գալիս, էսը, մենք մեզ ինչքան պետք է բարձրացնենք, եթե Աստված չբարձրացնի մեզ, Աստված մեզ շնորհ չտա, ոչ մեր տեսքով, ոչ մեր խելքով, ոչ մեր կարողությամբ, մենք ո՞վ ենք, բայց երբ որ թողնում ենք, Աստծո առաջ խոնարհվում ենք, և այդ երեխեքի նման ենք լինում, տեսնում ենք, որ Աստված կարա մեզ բարձրացնի սիրելիներ, իսկ Աստծո բարձրացրածին ոչ մեկ չի կարա իջացնի սիրելիներ, ամբողջ աշխարհն էլ կանգնի, եթե Աստված մեկին բարձրացնում է, ոչինչ չեն կարա անել, հիշում եք Դանիելի պատմությունը, գերի ընկած երեխեք, ընկերների հետ և այլն, այդքան մարդկանց մեջ կրթում են, դաստիարակում են, ուսում են տալիս, բայց հենց Աստված այդ մարդկանց է, Դանիելին ու իր ընկերներին է շնորհ գտնել տալիս, և կայսրության մեջ դառնում են համարյա երկրորդ, երրորդ մարդիկ, ամենաիմաստուն մարդիկ են դառնում, ինչու, որովհետև Դանիելը և ընկերները խոնարհվում են Աստծո առաջ, չեն ուրանում իրանց հավատքը այդ օտար երկրի մեջ, օտար մշակույթի մեջ, օտար Աստվածների մեջ, իրանք պահում են միակ ճշմարիտ Աստծո պատվիրանը խոսքը, նույնը այսօր մեր կյանքի մեջ է սիրելիներ, ուզում եմ ընտանիքիս մեջ իրական մեծ լինեմ, որպես ընտանիքի հայր, չէ, պաշտոններ կա, ընտանիքի հայր թվում է թե հետեա, չէ, մեծ պաշտոնը, դե ասում է ընտանիքի հայր ես, ամենքի ծառը է, որ իսկական մեծություն մնաս, ընտանիքի մայր ես, ամենքին ասում է ծառա եղի, խոնար եղի, և այս ծառայությունը, խոնարությունը տիրոջով պետք է մենք անենք, ոչ թե ես անեմ, որ երեխես ինձ ընդունի համարի, գիտեք ինչքան ծնողներ հիասթափվել են սիրելիներ, ոնց, երբ որ իրանց երեխեքին պահել են, ամենամեծն են գերադասել, ամեն բան արել են, ու արդյունքում այդ երեխեն անշնորհակալ վերաբերմունք է ցույց տվել ծնողի համար, և այդ ծնողի սիրտը փշրվել է, բայց իրական ծնողի ծառայությունը Աստծով պետք է լինի, իմ երեխուն սիրելը Աստծով, որ սիրեմ, ավելի իրական եմ սիրում, և ավելի ճիշտ է լինում երեխու համար, բայց եթե Աստծուն հանում եմ, իմ երեխուն սիրում եմ առանց Աստծո, իմ ցանկությամբ, իմ իմացած ձևերով, եղանակներով, հետո այդ երեխեն չի գնահատի, բայց վաղ Աստված ճանի, եթե ես տիրոջ խոսքով կրթեմ իմ երեխուն, եթե իմանամ Աստված ճանի մի բան էլ իրա հետ լինի, գոնե դու անպարտ կլինես, կիմանաս, որ տիրոջով ես արել, մի օր կարող այդ սերմը պտուղ տա, մի օր կարող է դարձի գա, կամ ինքը կհասկանա այս ամեն բանը, բայց կարևոր է, որ մենք Աստծո խոսքով մեր քայլը անենք, մեր մեծությունը տան մեջ, աշխատանքի տեղում, ամեն տեղ մենք Աստծո սկզբունքի և խոսքի համաձայն պահենք, սիրելիներ, իմանանք, որ քրիստոնյայի համար երկու չափանիշ չկա, երբ որ ես եկեղեցուց դուրս եմ, ես ինձ ուրիշ ձև ցույց տամ իմ մեծությունը, եկեղեցուց ներս եմ, ուրիշ ձև, ոչ, սիրելիներ, մենք ամեն տեղ Աստծո ուզած խոնարհությամբ, Աստծո ուզած հեզությամբ և Աստծո ասած այս մեծությամբ պետք է ապրենք, ասում է, ով ձեր մեջ փոքրագույնն է, նա է մեծը, փոքրագույն, նորից հիշենք, որ Աստծո առջև ինչքան մենք խոնարհվենք, այնքան էլ Տերը մարդկանց առջև, իր առջև շնորհ գտնել է տալու և բարձրացնելու է մեզ, սիրելիներ, ուրեմն այս մեծության հարցը ավտոմատ երեխեքն էլ, ընտանիքում ծնվում են երկու երեխա, այն չէ, մեծ ու փոքր կա, չէ, տան մեջ, միշտ իրար հետ այս վիճաբանությունը լինում է, չէ, մեծը ես եմ, առաջինը ինձ պետք է առնեն այս շորը, էնի փոքրն է, էնի իր կողմն է քաշում, սրանք սենց վեճեր լինում է կյանքի մեջ, բայց ամենակարևոր բանը մենք տեսնում ենք, որ առաքյալների կյանքի մեջ, սիրելիներ, տեսնում ենք, որ բոլոր առաքյալներն էլ Հիսուսը, երբ որ կանչեց, այս մարդկանց ծառայությունը իրոք, իրանց ծառայությամբ, իրանց խոնարհությամբ, հեզությամբ, իրանք
կարողացան արժանանալ Աստծո մեծագույն շնորին։ Ինչի համար Աստվածաշնչում սիրելիներ մի քանի առաքյալի մասին դրած, իրանց գործերը եւ այլն տեսնում ենք, բայց մյուս առաքյալներից ոչ թղթեր ենք տեսնում, ոչ գործեր, ինչու՞, որովհետեւ բոլորն էլ նույն ձևով էին ապրում սիրելիներ։ Բոլոր առաքյալներն էլ, ինչ որ մեկի համար կարդում ենք, բոլոր առաքյալներն էլ Քրիստոսի ավետարանն են քարոզել։ Նույն ձևի չարչարվել են, տառապել են։ Այնպես չի եղել, որ մեկը արտոնյալ է եղել, մեկը ոչ։ Բոլորն էլ Աստված, երբ որ կանչեց, իրենք բոլորն էլ այդ ծառայության մեջ, այդ ճանապարհի մեջ սկսեցին ընթանալ եւ Աստծո խոսքը տարածել։ Փաստը եւ ապացույցը նա է, որ այսօր այդ ավետարանը եկել հասել է մեզ, մեր հայրերի միջոցով։ Սա է ապացույցը։ Ուրեմն հերթը մերն է, սիրելի քույրեր եւ պայներ։ Եթե մենք ուզում ենք իրական մեծ լինել, մենք սովորենք Աստծո առջև խոնարհվել։ Սովորենք Հիսուսի խոսքը, Աստծո խոսքը մեր կյանքի մեջ գործնական կիրառել, որպեսզի Աստծո աշխին մեծ լինենք։ Իսկ եթե աշխարի մեջ փառք ենք փնտրում, այս աշխարի փառքը մի օր կա, մի օր էլ ձեռիցդ վերցնելու են եւ կործանվելու է այդ մարդը։ Մի շատ մեծ նշանավոր սպորտսմեն կար։ Այդ մարդուն աշխարը բարձրացնում էր, բայց երբ որ չդարձավ ինքը մի օր օլիմպիական չեմպիոն, անտեսեց այդ նույն աշխարը, անտեսեց իրեն։ Բայց Աստված մեր հետ այդպես չի վարվում։ Երբ որ ինքը մեզ կանչում է այդ ջարդված, փշրված վիճակներից, ինքը մեզ բերում է իր փարախը, բերում է իր հոտին ախառնում եւ ցույց է տալի իրական կյանքի, մեր կյանքի նպատակը, ճշմարտությունը, թե ոնց պետք է մենք ապրենք սիրելիներ։ Սա է իրական մեծությունը։ Մենք մի երկել ունենք, չէ՞, իրական մեծությունի իշնա խոնարությունը։ Երբ որ խոնարհվենք, այդ ժամանակ Աստված մեզ կբարձրացնի։ Ուրեմն, սիրելի քույրեր եւ պայներ, Տերը թողորտնի մեզ, զորացնի մեզ, որ մենք հիշենք, երբ որ մեր մեջ հարցեր ա լինում, անհասկանալի հարցեր կլինի, չգիտեմ, հասկանալի հարցեր, մենք հիշենք, որ Աստված մեր խորհուրդները գիտի։ Ես վախենամ, դողամ Աստծո առաջ, երբ որ ես մեկի այդ խնդիր ունեմ, հարց ունեմ ու չեմ լուծում, թողնում եմ այս հարցը եւ ասում եմ, ինչ ուզում ա լինի, բաուր մնաց, Աստված չէ, որ կաննած, Աստված նայում ա, գիտի մեր խորհուրդները, գիտի մեր մտածումները, ինչի՞ չենք ուզում գնալ Աստծո առաջ, մեր պրոբլեմը, մեր խնդիրը տանենք, ասենք, Տեր, օգնի, լուծում գտնենք։ Ոնց որ Աստված տվյալ պարագայում առաքյալների մեջ հարցեր ցակել, շատ պարզ, շատ լավ ձևով Աստված միջամտեց եւ լուծում տվեց։ Ասաց, գիտեմ ինչի մասին եք խորհում։ Այ այս ձևն է իմ ուզած ձևը, սա է իմ ճանապարհը։ Եվ ըստ եկեղեցու ավանդության, սիրելիներ, այն երեխեն, ում որ Հիսուսը գրկեց, կանգնացրեց եւ օրինակ ցույց տվեց, Անտիոքի եկեղեցու եպիսկոպոսն է դառնում, Սուրբ Իգնատոս, ուրեմն Աստվածազգացը, Սուրբ Իգնատոս։ Ուրեմն հետաքրքիր էր, երբ որ նայում էի, զարմանալի է, չէ՞, անհնար է, որ Աստված իր կյանքի մեջ մեկին կպնի, մեկի հետ խոսա, շփվի եւ այդ մարդու մոտ փոփոխություն չլինի։ Եվ եկեղեցու ավանդությամբ տեսնում ենք, այդ մանուկը դառնում է եկեղեցու ընտիր հայրերից մեկը։ Տերը թող զորացնի մեզ, որ մենք էլ կարողանանք այդ հայրերի հոգով առաքյալների այդ խոնարհությունը մենք էլ ունենանք, սիրելիներ, մեր ընտանիքների մեջից սկսած, մեր աշխատանքի միջավայրում, մեր երկրի մեջ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մենք դառնանք լավագույնը, դառնանք օրինակելին, դառնանք մարդկանց մեր երկրի մեջ այն ճշմարիտ աղ ու լույսը, որը Աստված ա ուզում։ Ոչ մեկի չնայենք, չսպասենք սրա նրա բարձրացնելուն, այլ մեր գնահատականը թող միշտ Աստվածն է, Աստված թող մեզ բարձրացնի եւ Աստծով կարողանանք ինչի հասնենք, միայն Հիսուս Քրիստոսով հասնենք։ Տերը թող օրհնի, զորացնի մեզ ամենքիս, ամեն։